ասում ենք, հիմա անհրաժեշտություն չկա էլ, ես չհասկացա դատախազն ինչ ասեց, վստահ եմ դուք հասկացաք, բայց անգիր գիտեմ ինչ ասեց, քանի որ արդեն ընթացքը շարունակվում է։ Նախ շնորհակալ եմ մեր պաշտպաններին, բայց ձեր շունչը ափսոս է, որ դուք այսքան երկար խոսում եք, ներդնում եք, դրա կարիքը կարծում եմ չկա։ Դուք էլ շատ լավ գիտեք, որ չկա, ես էլ գիտեմ, որ չկա։ Երկրորդ ասեմ, որ ինձ ոչ մեկ ազատությունից ոչ զրկել է, ոչ էլ կարող է զրկել, որովհետև ոչ իմ կյանքն է ձեր իշխանության ներքո, ոչ էլ իմ ազատությունը։ Կարծում ունի, թե կալանավայրի լուսամուտի որ կողմից եք նայում, ով է ավելի կալանավորված և ով է գտնվում ազատության մեջ։ Ես, որ հոգով ապրում եմ ազատության բոլոր սահմանները, թե դուք, որ ստիպված կալանավորված եք, ով է ավելի կալանավորված և ով ումպտի ազատություն տա։ Հետևաբար ես կխնդրեմ ասելու, որ ազատությունից զրկված մարդ չկա այստեղ, այս 18-ի մեջ էլ չկա, ես էլ ամենավերջինը, որովհետև դա Աստծո գործն է, ոչ մեղադրողների, դատախազների, որոնց նաև Մխիթար Գոշը երբեմն ամբաստանողները համարում, ոչ դատավորների, ոչ էլ ինչ-որ կենթանական ծագումով իշխանավորների, ոչ մեկ, բացարձակ։ Ինձ իմ ծնողներն են տվել ազատություն, Աստծո շնորհված, ես իմ ժամանակի ու տարածության վրա էլ իշխանություն ունեմ ու ազատություն ունեմ, այնպես որ թողով որ անազատը նա մտածի, թե ում ձեռքին է ինքը կալանավոր, և ինչով է կալանավոր, փողով, պաշտոնով, տուն պահելու ցանկությամբ, վախերով,